հիմա տուգանքների եւ տուգանային միավորների չափով, թե որ յաղախակումների դեպքում գործող որ չափի փոխարեն ինչ կարգավորում է նախատեսում։ Եթե 4 տուգանային միավոր է նախատեսում, ես բաժանումը ընտրել եմ այսպես, առավել բարձր տուգանային միավորներից նվազեցնելով, որպեսզի առանձնացվի։ 4 տուգանային միավոր է նախատեսում 51-ից 80 կիլոմետր ժամով արագությունը գերազանցելու համար, և տուգանքը նախկին 200,000 դրամի փոխարեն նվազեցվել է 29,000 դրամ։ Այստեղ այդ տարբերությունը արդեն պարզ է, որ այսպես ասած կոմպենսացվում է տուգանային միավորի կիրառմամբ 29,000 դրամ։ Հաջորդը դա տրանսպորտային միջոցները ոչ վիճակում վարելն է, եթե վարորդը միայն ալկոհոլի ազդեցության տակ է և զանցակը չի պարունակում այդ ավելի ծանր պատասխանատվություն նախատեսող հոդվածի հատկանիշներ, այսինքն այդ նվազ չափով ոչ թավ վիճակն է, այստեղ ևս ունենք մի փոփոխություն, չափն է նվազել 0.2-ի փոխարեն դարձել է 0.1, այսինքն նախկինում մի քիչ, այսպես ասած, ընդհանուր ժամը, որ կարելի էր պայմանական ասած, այս չափը չի վերաբերում բոլորին, այս չափը անհատական է և կախված է յուրաքանչյուր մարդու առանձնահատկություններից, պայմանական որպես օրինակ նշենք, ենթադրենք ինչ որ մարդ նախկին կարգավորման պարագայում կարողանում էր ըմպել X չափով ալկոհոլային խմիչք և չհայտնվել այդ վարչական պատասխանատվության տիրույթում։ Ներողություն, ես չափ չեմ նշի, ես կասեմ X, դուք յուրաքանչյուրը դիտարկեք, որովհետև չափ նշելու պարագայում դա կարող է հետո մեկնաբանվել որպես չափ, որ հայտարարվել է չափ։ X չափով կարող էր խմել որևէ խմիչք, այս կարգավորման ուժի մեջ մտնելու պարագայում պետք այդ չափը կլինի կես X, այսինքն դրա կեսը, երկու անգամ նվազացվել է չափը։ Իմիջալոց այս փոփոխությունը 150,000 դրամ տուգանքը փոխվում է 29,000 դրամով և նախատեսվում է 4 տուգանային միավոր, բայց այս փոփոխությունը ուժի մեջ է մտնելու սեպտեմբերի 1-ից 2020 թվականի, որովհետև այս իրավախախտումը հայտնաբերվում է ճանապարհային ոստիկանի կոմից և այս մասով գործելու է մինչև սեպտեմբեր նախկին սանկցիա 150,000 դրամ տուգանքը։